Ցավոք սրտի, այսօր արտարոց առիթով են ձեզ հրավիրել նախագահական նստավայր։ Ինչպես գիտեք, հայսպա Գուրգեն Մարկարյանին սպանած ադրբեջանցի զինծառայողը Հունգարիայի կողմից վերադարձվել է Ադրբեջան, և ինչպես մենք նախազգուշացնում էինք բազմաթիվ անգամներ, Ադրբեջանի նախագահի կողմից անհապաղ ներում է շնորվել նրան։ Դա տեղի է ունեցել, քանի որ Եվրոպական Միության և ՆԱՏՕ-ի անդամ Հունգարիայի իշխանությունները գործարքի մեջ են մտել Ադրբեջանի իշխանությունների հետ։ Չեմ ուզում կրկին անդրադառնալ Գուրգեն Մարկարյանի սպանության հանգամանքներին, դրանք բոլորին քաչ հայտնի է։ Ինչպես ցույց տվեց դատավարությունը, այդ վայրագությունը տեղի ունեցել միայն այն պատճառով, որ Գուրգեն Մարկարյանը հայ էր։ Այդ հանցագործության կատարումից անմիջապես հետո, ինչպես Հունգարիայի իշխանությունները, այնպես էլ Եվրոպական Միության և ՆԱՏՕ-ի անդամ երկրները, մեր գործընկերները, մեզ անընդհատ հորդորում էին չքաղաքականացնել այս գործը, մեզ անընդհատ հորդորում էին վստահել այդ կարևոր դաշինքի անդամ հանդիսացող Հունգարիայի արդարադատությանը։ Մենք ամենայն ուշադրությամբ հետևում էինք ոչրագործի շուրջ բոլոր զարգացումներին։ Հունգարիայի նախագահի, խորհրդարանի խոսնակի, արտաքին գործերի նախարարի, դեսպանի հետ մեր յուրաքանչյուր հանդիպման ժամանակ այս հարց արձարծվել է, և մենք բազում անգամ ստացել ենք հավաստիացումներ, որ հանցագործի վերադարձ Ադրբեջան կամ փոխանցումը բացառվում է։ Նույն են ասել մեր հարցումներին ի պատասխան Հունգարիայի արտաքին գերատեսչությունում և խորհրդարանում վերջին օրերի շփումների ընթացքում։ Տեղի ունեցած ուխտադրուժ զարգացումների արդյունքում մարդասպանը հայտնվեց Բաքվում և ազատության մեջ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա ես ոչինչ չունեմ ասելու, ուղղակի ոչինչ չունեմ ասելու։ Այդ երկիրը իր քայլերով խոսում է իր մասին, և ես չէ, որ դա պետք է բացատրեմ։ Պարոնայք դեսպաններ, դիկնայք, իրենց այս համատեղ գործողություններով Հունգարիայի և Ադրբեջանի իշխանությունները դուր բացեցին նման հանցագործությունների կրկնության համար։ Այս որոշմամբ նրանք ուղերձ են տալիս մարդասպաններին։ Նրանք այսուհետև գիտեն, որ էթնիկ կամ կրոնական ատելության հողի վրա կատարված սպանությունը կարող է անպատիժ մնալ։ Ես դա հանդուրժել չեմ կարող։ Հայաստանի Հանրապետությունը դա հանդուրժել չի կարող, և հայ ժողովուրդը դա չի ներելու։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ այսօր մենք կասեցնում ենք Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները և բոլոր պաշտոնական կապերը։ Մենք ակնկալում ենք մեր բոլոր գործընկերների հստակ և միանշանակ գործողությունները այս դեպքի կապակցությամբ։ Այս ամենը հանդուրժողները վաղը պատասխան են տալու պատմության առջև։ Կիսագործողություններն ու դատարկախոսությունները մեզ համար անընդունելի են։ Տեղի ունեցածի հանդեպ գործողությունների հիման վրա ենք մենք դատելու հայ ժողովրդի անվտանգության հանդեպ մեր գործընկերների վերաբերմունքի մասին։ Խնդրում եմ ձեզ ամենաշտապ կերպով փոխանցել իմ այս անձնական ուղերձը ձեր պետությունների ղեկավարներին ու կառավարությունների ղեկավարներին։ Այսքանը, չգիտեմ, իմաստ ունի հարց ու պատասխան սկսել, թե ոչ։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև իրոք տեղի ունեցածը մի այնպիսի բան է, որ նորմալ մարդու, նորմալ գործիչի ուղեղի մեջ շատ մեծ դժվարությամբ կարող է տեղավորվել։ Չեմ ուզում ավելորդ բառեր ասել, բայց
զարգացած երկիրը, իրեն քաղաքակիրթ համարող երկիրը իրավունք չունի այսպես վարվելու։ Եվ այդպիսի երկիրը արժանի է իր գործընկերների գնահատականի։ Շնորհակալ եմ, ստեղծուն ձեզ։